Նախ եկեք արձանագրենք, որ Լուսինե Սահակյանի և Ալեքսանդր Կոչուբայևի այստեղ իմ իրավունքները պաշտպանելու համար համապատասխան պայմաններ ստեղծված չեն։ Եթե քիչ առաջ դատախազը հիշատակում էր սահմանադրական որոշումը դատարանի, որը ինքը պետք է ծանոթանար մեկ շաբաթում և այլն, իմ պաշտպանները, մասնավորապես Լուսինե Սահակյանը, արդեն ինչքան ժամանակ է ասում, տրամադրեք մեզ դատարանի դատավարության բոլոր նյութերը, մենք այդ նյութերին ծանոթանանք և գանք լիարժեք, ոնց որ դատախազն ասում, այստեղ նստենք։ Իրենք նստելու համար չեն, իրենք պաշտպանելու համար են, նաև իմ իրավունքները։ Սա առաջինը։ Եվ երկրորդը, հարգելի դատարան, քիչ առաջ արտահայտություն թույլ տվեցիք ձեզ, որ հաջորդ նիստին պետք է քննարկել այդ պաշտպանների հարցը և այլն։ Առաջարկությունս հետևյալն է, Ալեքսանդր Կոչուբայև անընդհատ խնդրում է, որ դուք պայմաններ ստեղծեք, որ ինքը դատավարությանը մասնակցի։ Դուք այդ իր առաջարկությունները անտեսում եք, չեք քննարկում, արձանագրում եք, որ ամենակարևորագույն դատավարությունը երևի Հանրապետության սա է, մնացած բոլոր դատավարությունները պետք է ձևափոխվեն իրենց ձևաչափը և այլն։ Այսինքն իրականությունը նաև, որ ինչ-որ մի պահից, եթե ճիշտ եմ հիշում, սեպտեմբերի 28-ից, իմ այս գործով արդեն ներգրավվում են կամ մեկը ներգրավել է, երկրորդը դեռ ոչ, նոր փաստաբաններ։ Եվ դատավորը պարտավոր է երևի, ես չգիտեմ այդ վարկագծային կանոնները, նյուանսները, ստեղծել պայմաններ, որպեսզի իրենք կարողանան աշխատեն։ Անկախ նրանից 2 տարի թե 3 տարի այս դատավարությունը ընթանում կամ ընթացել կամ ընթանալու և այլն։ Ուստի դրա համար ես խնդրում եմ համենայն դեպս ստեղծեք պայմանները անհրաժեշտ, որպեսզի իմ պաշտպանները կարողանան լիարժեք իմ իրավունքները պաշտպանեն, անկախ ամեն ինչից։ Չնայած որ արդեն որերորդ անգամ է իմ իրավունքները խախտվում են, և ոչ միայն որպես քաղաքացու, այլ նաև որպես ազգային ժողովի պատգամավորի, որը չի կարող մասնակցել ազգային ժողովի նիստերին, այլ նաև որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահսկողի պարտության անդամ, որը չի կարողանում գնա և ներկայացնի Հայաստանի Հանրապետությունը համապատասխան կառույցներում։ Եվ դա, ի դեպ, պետք է անհանգստացնի ոչ միայն ինձ, այլ նաև մեր դատախազներին, որոնք պաշտպանում են պետության շահերը։ Եվ այս դեպքում ես հանդիսանում եմ նաև մնացած բոլոր պարագաներում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ։ Այսինքն ձեր հայտարարությունից կարելի է հետևության հանգել, որ Լուսինե Սահակյանը չի ներկայացել այն պատճառով, որ իր կարծիքով իր համար անհրաժեշտ պայմաններ ստեղծված չեն։ Ոչ, դա իմ կարծիքն է։ Ես ձեզ ասացի, որ ես տեղեկություններ չունեմ Լուսինե Սահակյանի բացակայության մասին և խնդրում եմ իմ հայտարարությունները չվերագրել ուրիշներին։ Իսկ հնարավորություն ունի՞ պարզելու ձեր պաշտպանի բացակայության պատճառով։ Այս պայդրությամբ ես չունեմ և չեմ էլ պատրաստում, ճիշտ ասած, որովհետև Լուսինե Սահակյանը, եթե նպատակարմար գտներ, ինչ-որ ձևով ինձ տեղյակ կպայեր։ Համենայն դեպս ինչ-որ հանգամանքներ կան, որոնք խանգարեն են իրեն այստեղ ներկայանալ։ Իսկ ինչ է խանգարում ձեզ զանգահարել Լուսինե Սահակյանին և փորձել պարզել այդ հանգամանքը։ Իսկ ինչու դատարանի աշխատակազմը դա չի անում։ Դատարանի աշխատակազմը նույնպես կարող է դա անել։ Դե փորձեք արել։